Իմ ժողովրդի իմ խորանի մեջ եւ իմ խորանը կսրբեմ իմ փառքի ներկայությունով եւ խորանի ժողովրդի խորանի սեղանը կսրբեմ եւ կսրբեմ քահանաներիս որ իմ առաջ ծառայություն անեն եւ Տերոջ խոսքն ասում է որ ես իմ փառքի ներկայությունով կսրբեմ այնպես որ երբ որ դու զգում ես իր փառքի ներկայությունը քո կյանքում քո հոգուդ խորքում դու ինքդ խորան ես եւ իր փառքի ներկայությունը քեզ սրբաստում ու պատրաստ տանում իր առաջին ծառայություն մատուցելու եւ այդ ծառայությունը պարտադիր չի որ բարձրախոս լինի քո ձեռքին ծառայությունը իմ ու քո կյանքի ամեն օրվա ապրած ընթացքն է համաձայն ես այնպես որ լավ կլինի որ ասես թե շնորհակալ եմ որ դու ինձ քո փառքի ներկայությունով սրբաստում եւ պատրաստում ես քո առաջ ծառայություն անելու այս օրերի մեջ Բոլորս կարիք ունենք Աստծո Փառքի ներկայության եւ ոչ միայն մենք որպես անձիկ, որպես եկեղեցի, այլ մեր ամբողջ ազգը, երկիրը եւ ժողովուրդը կարիք ունի Աստծո Փառքի ներկայության եւ ապահով լինելու եւ սրբացվելու եւ իրական ծառայություն մատուցելու համար։ Այսօր փորձելու ենք վստահության եւ համբերության մասին, որը երկուսն էլ կարեւորագույն դեր ու նշանակություն ունեն մեր կյանքում։ Եվ ես վստահ եմ, որ ըստ Աստծո խոսքի Աստված հենց հավանում է այսպիսի սրտի կարգավիճակը։ Բայց ուզում եմ ասեմ, որ վստահությունը դա ոչ միայն մեր վստահությունը պիտի լինի Աստծո նկատմամբ, այլ վստահությունը դա երկկողմանի պիտի լինի։ Եվ մենք պիտի վստահենք Աստծուն եւ պիտի ապրենք մի կյանք, որի շնորհիվ Աստված պիտի վստահի մեզ, համաձայն եք։ Եվ դա կարևորագույն դեր ու նշանակություն ունի։ Ուրեմն վստահություն ունենալ նշանակում է, որ ընդհանրապես չի երկմտել։ Վստահություն ունենալ նշանակում է, որ մենք մեզ ապահով ենք տեսնում, քանի որ մենք վստահում ենք Աստծուն, ամեն։ Եվ համբերատար լինել, համբերություն ունենալ նշանակում է զսպված լինել, այսինքն ժուշկան լինել եւ երկայնամտություն ցուցաբերել ամեն իրավիճակների մեջ։ Համբերությունը միայն այն չի, խեղճությունից, վախից, այսպես թաքնված սպասենք ինչ ա գալի գլխներից, ոչ։ Համբերությունը կայանում է նրանում, որ մենք վստահում ենք Աստծուն, որ ամեն բան Աստծո փառքի համար պիտի կատարվի մեր կյանքում։ Եվ մենք գիտենք, որ Աստծո սրտի եղածը միշտ է բարին իրան սիրողների համար։ Ամեն։ Ասացի, որ վստահությունը կարևորագույն դեր ու նշանակություն ունի եւ դա պիտի լինի երկկողմանը, իսկ վստահությունը ամեն առումով ձերքաբերվում ճանաչողության միջոցով, համաձայն ես, որովհետեւ իշխան, որ դու վստահում ես դիմացին, ճանաչում ես դիմացինին, այնքան վստահությունը ավելի է ամրապնդվում։ Այնպես էլ դիմացինը իշխան ճանաչում է քեզ, ըստ ճանաչողության կամ վստահելու է, կամ է չի վստահելու, այսինքն նա ըստ դու ինչ դրսևորում ես ուղղելու, հիմի։ Մենք ճանաչում ենք Աստծուն եւ մեր ճանաչողությամբ վստահում ենք իրան, ամեն, եւ որքանով ենք մենք վստահ, որ Աստված իրականում վստահում է մեզ։ Շատերն ասում են, «Օ՜, ես գոհ եմ Աստծուս, փառք Աստծու, ինչ խնդրում եմ Աստված տալիս է»։ Ես ասում եմ, «Փառք Տիրոջ է, Աստված տալիս է, որովհետեւ ինքն բարեկութ, ողորմած եւ սիրող Աստված է, շնորհարար Աստված է»։ Եվ դու գոհ ես իրանից, բայց արի հարցնենք, տեսնենք, թե Աստված գոհ է քեզանից։ Երբևիցե ինչ որ մեկը հարցրել է, դեր Աստված, դու ինձնից ինչ որ ձևով գոհ ես։ Իմ ապրած կյանքի համար, իմ արած գործի համար գոհ ես, որ այն օր այդպես վարվեցի այդ անձի հետ։ Վստահ եմ, որ սրտիդ մեջ կզգաս, որ կամ այո, կամ ոչ։ Եվ հաճախակի ոչ նա գալի, որովհետև դու գիտես, որ սխալա քո վերաբերմունքը, Աստված այդպես չէր կամենում կամ չէր ակնկալում քեզանից, որ այդպես վարվեիր։ Կամ այդպես քիչ դիժքի դեր դու դու փրկված ես, կարծես թե, բայց ես նայում եմ, ես փրկվածին ասում եմ, չէ դի տենց չի, հաստատ Աստված այդ պահը չի հավանում։ Բայց Եբրայեցիների 10 գլուխ 35-36 համարներում գրված է այսպես. Դեն մի գծեք ձեր վստահությունը, որը մեծ վարսկի հատություն ունի։ Ասացի, որ վստահությունը պիտի լինի երկկողմանը։ Դեն մի գծեք ձեր վստահությունը, որը մեծ վարսկի հատություն ունի։ Հաջորդ համարը, որովհետև համբերությունը պետք ձեզ, որ Աստծո կամքը կատարելով Աստծո խոստումը ընդունեք ձեր կյանքում։ Այստեղ տեսնում ենք, որ վստահությունը Եբրայեցիների 10 գլուխ 35-36 համարներում տեսնում ենք, որ վստահությունը եւ համբերությունը Տրշնի երկու թևերի պես կարևորագույն դեր ու նշանակություն ունեն մեր հավատքի կյանքի համար, որովհետեւ որևիցե մեկի բացակայության դեպքում մարդը զրկվում է եւ վարսկից եւ Աստծո խոստումը ընդունելուց։ Բայց այստեղ մեծ բան չի պահանջում, չէ՞ Աստվածաշունչը մեզանից։
Ավետարանը հստակ ասում է, դու ունեցիր վստահություն, եւ դեմ մի գցի այդ վստահությունը, մի անտեսի վստահությունը առ Աստված, երկրորդը այնպեսի կյանք ապրի, որ Աստված իրականում վստահի քեզ. Եվ երկու դեպքում էլ այստեղ վստահությունը եւ համբերությունը կարևորագույն դեր ունի մեր կյանքում, ասեցի, վստահությունը վածքի արժանացնում, իսկ համբերության աստոկամքը կատարելը շնորհում ամեն աստծո խոստումը կատարված. Ուրեմն վածքը դա փրկությունը չի, լսեք, մեր գործերի վածքը չի փրկությունը, փրկությունը դա պարգև է, բայց վածքը դա մարդու գործի աշխատանքի համեմատ իր աշխատանքի, այսպես ասած, արդյունքն է, որով վարձատրվում է իր գործի համար, բայց փրկությունը Աստված մեզ չի տալի մեր գործերի համեմատ, փրկությունը դա պարգև է, նվեր, ուղղակի պիտի չկործնես այն։ Եփեսացիների երկրորդ գլուխ 8-ից 9 համարներում պարզ գրված է, շնորհքով ենք փրկված, հավատքի ձեռովը, ամեն, եւ դա ոչ թե մեր գործերից նա, այլ Աստծո շնորհքն է, որ չլինի թե որևից է մեկը պարծենա։ Այսինքն Աստված գիտեր, որ եթե գործերից լիներ մեր փրկությունը, մենք կարող ենք պարծենալ չփրկվածների նկատմամբ, բայց քանի որ այդ փրկությունը պարգև է եւ բոլորին է տրված, սիրելիներ, բոլորին է տրված, այն չփրկվածներին է նույնպես տրված, ուղղակի նրանք եկեղեցու անգործության պատճառով չգիտեն, որ նրանց էլ ատրված փրկությունը։ Դա աստա։ Այո, ելի տպա։ Այո, եկեղեցու անգործության պատճառով այն չփրկվածը դեռ չգիտի, որ ինքը փրկված է, բայց իր համար էլ է Հիսուսը խաչվել։ Մենք ուղղակի տարված ենք մեր փրկության պարգևով, հիացած դրանով եւ մտներովս չի ասում, որ դեռ են չփրկվածներին են հուշեն, որ իրանք էլ կարող են վայելել փրկությունը։ Ամեն, բայց տեսնում ենք, որ ասեցի, վածքը դա արդեն փրկված անձի գործած աշխատանքի շնորհիվ ապրվում, ըստ նրա չափի։ Տեսանք, որ փրկությունը վածք չի, փառկասու դա պարգևա, ամեքիս է դրված, ուղղակի դա պիտի պահենք, բայց տեսանք, որ վածքը Աստված ուզում է մեզ վարձատրի, վարձահատույց լինի մեր գործերի համեմատ, եւ ինչ ենք անում, որպեսզի վարձատրվենք։ Ռոմեացիների այդը գներեք, այնքան ենք այս օրերի մեջ ռոմեացիներ կարդացել, առաջի Կորինթացիների 3-րդ գլուխ 8 համարի մեջ գրված է, որ եթե թե տնկողը, եթե թե ջրողը երկուսն է իրենց աշխատանքի համեմատ տիրոջից իրենց վարձքն են ունենալու, տնկողն է, ջրողն է, այսինքն ամեն մեկը իր գործի համեմատ, այնպես որ հարազատս հիմի դու փրկության պարգևը ընդունած լինելով հանդերձ, Աստված ակնկալում է, որ դու ինչ որ կերպով թե ցանես խոսքը, եւ թե ջրես, որ ինչ որ մեկի ցանածն է աճի, բայց ամեն դեպքում ինչ էլ որ դու անում ես երկրի վրա, փրկությունը արդեն որպես պարգև ստացած լինելով, քո արած գործի համար Աստված վարձահատույցա լինում քեզ։ Լավ, որ փրկությունը ունենք, բայց Աստված ուզում է, որ մեզ վարձք շնորհի եւ ընդ որում առատապես, քանի որ վարձքն էլ կապված է աշխատանքից, նշանակում է Աստված ակնկալում է, որ մենք ջանասիրաբար աշխատենք, գործենք երկրի վրա, որպեսզի վարձքը ընդունենք։ Գիտեք, որ մարդը կարա փրկությունը ճաշակած լինի, բայց ամբողջապես զրկված լինի վարձքից։ Նորից գիտենք, որ մարդը կարա Աստծո փրկությունը որպես պարգև ընդունած լինի, բայց զրկված լինի վարձքից, որովհետև ասեցի, փրկությունը պարգև է, վարձքը աշխատանքի հատուցում։ Դրա համար կարդում ենք նույն Կորինթացիների, այսինքն առաջի Կորինթացիների 3-րդ գլուխ 14-15 համարներում, ասում է, եթե մեկի գործը հաստատուն մնա, նա վարձք կունենա, առաջի Կորինթացիների 3-րդ գլուխ 14-15 համար, եթե մեկի գործը մնա, վարձք կունենա, բայց եթե մեկի գործը չմնա, այրվի,
նա վարձք չի ունենա, նրա վերջը վատ կլինի, եւ գրված է թեպետ կփրկվի էլ, բայց որպես թե կրակով անցած։ Ես ես համարը երբ կարդում եմ, իմ աչքի առաջին գալիս է մեր այսպես պատկեր, որ հավի փետուրը բմբուլը անցկացնում ես կրակի վրայով, հետո նայում ես, հիշում ես, որ ինքը փետուրը է եղել, որովհետև խանձված է։ Այստեղ ասում է, նա կփրկվի, բայց խանձվածի նման, եթե իր գործը մնայուն չլինի։ Հարազատս, դու փրկությունը արդեն ընդունել ես որպես պարգև, բայց Աստված ուզում է տեսնի քո արած գործը։ Լավ է, որ հերիք ունեցել ես, այսօր ունես, որովհետև այստեղ խոսքը գնում է մնայուն գործի մասին։ Իսկ եթե չունես, պատկերացրա, որ բնգուլն անցկացնում ես գրակի վրայով, ինչ ա մնում։ Վստահ եմ, չես ուզենա, որ քեզանից այդ մնան ընդամենը Աստծո առաջին, համաձայն ես։ Ուրեմն պետք է, որ մենք փրկությունը ճաշակած լինելով հանդերձ ապրենք Աստծո առաջին երկրի վրա եւ հավատքի գործերով վարձք ձեռք բերենք եւ այն էլ շարունակաբար։ Ամեն։ Քանի որ մենք ինքներս մարդկանց այսպես շտապում ենք դատողություն անել կամ մեղադրել կամ գովասանքի արժանացնել, դրա համար Աստվածաշունչը մի հատ խոսք ունի, շատ դուրս գալիս է առաջին Կորինթացիների ուրեմն 4-ի 5-ում, նույն գրքի մեջ ենք, լավ, այնտեղ ասում է՝ միշտ ապեք, որ որևիցե մեկին դատեք, դատել այսինքն կամ մեղադրել կամ գովաբանել, դատել նշանակում է արժանացնել կամ գովասանքի կամ մեղադրանքի, լավ, այստեղ Աստվածաշունչը հստակ ասում է՝ միշտ ապեք ինչ որ մեկին կամ գովել կամ մեղադրել, սպասեք մինչև որ Տերը գա, լսեք, սպասեք որ մինչև Տերը գա, եւ երբ որ Տերը գա, ամենքի գործերը, ծածուկ գործերը հայտնի կանի, ալելույա։ Դա մի մտածի կողքին իր գործերն հայտնի լինելու, դու մտածի որ ախր դու էլ ցեւ ու մուտ գործեր ունես ու երբ որ Տերը գա, հայտնի է անելու։ Շատերը կուզեին, որ այս համարը գրված չլներ Աստվածաշնչը, բայց փառք ասում, որ գրված է, եւ սա սթափեցնում է բոլորիս է։ Ամեն։ Սա գրված է, խավարի գործերը հայտնի կանի, չի շարվում, որ խավարն այդ գործն արել, նշանակում է, որ դու խավարի այսպես վերահսկողության ներքո այդ գործն արել ես, եւ Տերը գալու է, եւ դա հայտնի անելու, եթե միջև լինի ծածուկ այդ գործը, փառք ասում են ծածուկը, բայց մի օր հայտնի է լինելու, դրա համար այսօր լինի այդ ծածուկ գործերիցը, որ հետո քեզի պիտի խայտառակ անի, դու դրան խայտառակ կերպով վանի քո կյանքից։ Եվ ասում է, որ Տերը պիտի լույսի մեջ բերի ամեն մեկի սրտի խորհուրդները եւ պիտի հայտնի անի, անգամ սրտի խորհուրդները։ Էլին որ նստած էպես նայում են գերազ, վայ Տեր օրդիկ, ես սիրում եմ քեզ, չէ՞։ Տերը գալի է ու հայտնի անելու, որ դու չես սիրել իրա։ Ամեն բան հայտնի անելու։ Եվ ասում է, եւ ինքը երբ որ Տերը գա, ամեն ինչ հայտնի կանի, ըստ իր գործերի կամ կգովի, կամ կդատապարտի։ Ո՞վ ես դու, որ այսօր մտածում ես, որ ինքը գովելի է կամ դատապարտելի է։ Ո՞վ ես դու, ով մարդ, որովհետեւ ես ու դու ինքներս են պիտի կամ գովենք Աստծուց, կամ պիտի դատապարտվենք։ Դրա համար լավ կլինի, որ այսօր այն ինչ որ զգում ենք, որ մեր ներսում կա, որ Աստված չի հավանում, վանենք մի կողմ դնենք։ Եվ եթե մարդիկ էլ գովում են քեզ, այսպես մի այսպես, որովհետև մտածի, որ մարդու գովասանքը, լսի, մենք ենք ասում են, մարդու գովասանքը ոչինչ, որ նայում են, մերոնք են, մարդու գովասանքը արժեք չունի, եթե Տերը չգովի քեզ։ Ավելին ասեմ, դա խապկանք կլինի քեզ, եւ դու քո համար փափուկ բարձ կունենաս, մարդիկ գովեն են քեզ, հետո ինչ, մարդը գովել է, հետո ինչ, մեկը լիրան գովի։ Բայց կարևորը, որ Աստված գովի քեզ, համաձայն չես։ Սրա համար էլ մի հատ բան կա գրված Աստվածաշնչում, ուղղակի երկրորդ Կորինթացիների 10 գլուխ 18 համարում։ Գրված է, իրականում ընտիրը նա չէ, ով որ ինքն իրան է գովաբանում եւ ում որ մարդիկ են գովաբանում, այլ իրականում ընտիրը նա է, ում որ Տերն է գովում։ Իսկ Տերը քեզ վերջի անգամ երբ է գովել։ Վերջի անգամ մի ինչ լավ բան ես արել, որ տիրոջից գովելի լինես ու տիրոջ գովասանքն եկելա քեզ։ Գիտես, Տերը գովում է քեզ ոչ միայն մարդկանց առաջին, այլ հրեշտակների առաջին։ Բայց տիրոջ խոսքը ասում է, եթե մեկն ամաչի իմ անունը,
Մարդկանց առաջին տա, ասում է, ինչ կանեմ, ես իր անունը կգովեմ այնտեղ, ասում է, ես էլ կամաց եմ իր անունը այնտեղ տա, բայց ասում է, եթե ես տեսնեմ, որ այդ անձը երկրի վրա իմ անունից չի ամաչում, ես էլ ասում է, չեմ ամաչի, որ նրա անունը գովեմ այնտեղ, այսինքն մի բան պիտի անես հարազատս փրկագնված պարգևը ընդունած դինելով հանդերձ, մի բան պիտի անես, որ տիրոջը գովասանքին արժանանաս, որովհետև պարգևը դա գովասանքի չի արժանացնում քեզ, քո աշխատանքն է քեզ գովասանքի արժանացնում, համաձայն ես, պարգևը ուղղակի պարգև է, որին երբևիցե որևիցե մեկը չէր կարող արժանի լինել, բայց գովասանքը արվում է մարդու գործի հիման վրա, եւ այստեղ հստակ ասվում է, որ ուրեմն մի ուրախացե, երբ որ մարդիկ են գովում ձեզ, ինքները ձեզ ինքնագովասանքով մի զբաղվեք, որ ես ասենք, ես որ չլեմ, ես որ չլեմ, ոչինչ չի ստացվում, ես էսի ընդամենը խապկանք է, եւ ես կարծում, որ ավելի լավ կելնի, մեկ-մեկ, որ ես ծառայություններին բացակայում եմ, էլ ու մա, չէ, մեկ-մեկ, հետո ասում եմ, ոնց անցավ, ասում եմ, ու փարկաս ու դու չկայի լավ Այնպես որ շատ կարևոր է, որ մենք գովասանքն ընդունենք Տիրոջից, ամեն։ Եվ Եբրայեցի 11:26-ում գրված է, որ անգամ Մովսեսը, ասում է, աչքերը հարած երկնքին նայած սպասում էր, որ Աստված վարձահատույց լինի նրան։ Մովսեսն անգամ 11:26-ում դրա համար էլ ասում է, որ Մովսեսը ավելի նախընտրեց Քրիստոսի նախատինքները, քան թե Եգիպտոսի ժամանակավոր գանձերն ու հարստությունը, որովհետև Աստծուց էր սպասում իր վարձքը, ոչ թե Եգիպտոսից։ Եգիպտոսն աշխարհի խորհուրդ ունի հարազատս, եթե մենք աշխարհից իրականում կտրենք մեր ակնկալիքները, գիտենանք, որ Աստված ավարձահատուց լինում ես, ասեմ ձեզ, լավագույն կերպով կանենք այն, ինչ որ Աստծո կողմից վստահված է մեզ, համաձայն եք, չէ՞։ Մովսեսն ասում է, որ իր ակնկալիքը Տիրոջից էր, դրա համար ավելին էր համարում լինել Աստծո ժողովրդի հետ, ավելին էր համարում Քրիստոսի նախատինքը, քան երկրի ժամանակավոր հարստությունը, ինչի, որովհետև ինքը սպասում էր, որի Աստված է իրան վարձահատույց լինել։ Կարիսներս ենք սպասում, որ Աստված ինքը պիտի մեզ վարձահատույց լինի, եւ ըստ այդ ակնկալիքի մենք սկսում ենք գործել, եւ եթե վստահում ենք Աստծուն, վստահությունը մեզ մղում է անելու այն, ինչ որ Աստված մեզ հանձնարարել է, վստահության բացակայությունը երևում է մեր գործընթացքի մեջ, որովհետև գործընթացքը առանց վստահության կլինի ոչ ջանքով, ոչ հոժարությամբ, պարտադրանքով եւ իմիջայնով, ուշադիր ես, եւ պաստորեն դեր կգա ու չի հավանելու քո գործը, բայց Երանի նրան, երբ որ դեր կգա ու ասի, ապրես, բարի հավատարիմ ծառան, այն ինչ որ քեզ վստահված էր, ավելին ես արել, քան որ կարող էիր, ամեն։ Երկրորդ Հովհաննեսի թղթի մեջ 8-րդ համարում գրված այսպես. «Զգուշ եղեք ձեր անձերի նկատմամբ, որ չլինի, թե որևիցե մեկը զրկվի այն վարսկիցը, որ արդեն վաստակել է»։ Այսինքն, որևիցե մեկը չի կարա քեզ զրկի քո վաստակած վարսկիցը, բայց քո անձը կարա։ Դրա համար այստեղ կենտրոնացում ասում է, «Զգուշ եղի քո անձի նկատմամբ», որովհետև կողքինը քեզ չի զրկելու քո վարսկից։ Կարող է ինքը քեզ ստիպի, որ դու, այսպես ասած, դուրս գաս այսպես, կորցնես քո հոգևոր հավասարակշռությունը, կարա ինքը կողքինը անի, բայց ոչ թե ինքն է ուղղակի դա ստիպում, ուղղակի ինքն կպնում է քո ցավոտ տեղին ու դու դուրս ես գալի քո այդ հավասարակշռությունից, դա քո ցավոտ տեղն է, բայց նա չկորցրեց քո վարձքը, ուղղակի դու քո անձի նկատմամբ զգուշություն չանելով, քո սխալ արձագանքով, հիմնականում քո սխալ արձագանքն է շնորհ պատճառ հանդիսանում, որ կորցնում ես քո վարձքը, դրա համար Աստվածաշունչն ասում է, «Զգուշ եղի քո անձին, որ այն ինչ որ վաստակել ես, չկորցնես»։ Եթե դու լավ վաստակել ես, օրինակ 50 տարվա մեջ, 30 տարվա մեջ, 40, 20, 10, 3, կապված նրանից, թե քանի տարի հավատի կյանքում ես,
Բայց այդ վաստակածը կարա մեկ ակնթարթում կորսվի, եթե դու զրկվես դրանից, ինչի, որովհետև մինչև վերջ Աստված չմնացիր։ Դրա համար էստեղ ասում ես զգուշ մնացեք, որ չկորցնեք, այլ որ ամբողջ վարսքին արժանանաք, ամբողջ վարսքը ստանաք, առնեք, ընդունեք Տիրոջից։ Տեսանք, որ Եբրայերների 10:35-ում կա մեծ վարսք, ասա մեծ վարսք։ Եվ տեսանք, որ երկրորդ Հովհաննես 8-ում ասում է ամբողջ վարսք, եթե կա մեծ վարսք, ապա ես ու դու դա ենք ուզում, չէ՞, եթե կա ամբողջ վարսք, հետ էլ ենք ուզում, չէ՞, բայց ուզում ենք ինչ-որ բան անել, մատը մատին տալ, որ այդ մեծ վարսքն ու ամբողջ վարսքը ձեռք բերեն, թե ուզում ենք այսպես ձեռներս ստանած, պասկաթորի նստած, ոտքը ոտքի վրա, ու ասենք, Տեր, շնորհակալ ենք, որ դու մեզ բարձրացրած ես լինում, հաստատ ասեմ, դախապկան կա, եւ Աստծո նպատակն է, որ մանավանդ այս օրերի մեջ ազգը, որի համար այդքան աղոթում ենք, երկիրը, որի համար Աստծո պաշտպանությունն ենք խնդրում, լսի իրական ճշմարիտ ավետարանը, որովհետև Աստծո ավետարանը դա Աստծո փրկության զորությունն է ամենի համար, եւ եթե դու այդ աղոթքն ունես, ապա նաեւ ջանասեր եղի քո գործի ու աշխատանքի մեջ, որը վստահված ու հանձնարարված է քեզ հենց երկնքի տիրակալից։ Ամեն։ Ուրեմն, ինչպես կարա մարդը կորցնի իր վարձքը, որ արդեն վաստակել է, չէ՞ որ նրանով, որ մարդը դեն գցի այն վստահությունը, որ ինքն ունեցել Աստծո նկատմամբ։ Դրա համար պարզ ասում է, դեն մի գցեք ձեր վստահությունը, որ չկորցնեք այն մեծ վարձքը, այլ մանավանդ, որ ամբողջ վարձքը ընդունեք։ Եվ իմի տեսնում ենք, որ 10 գլուխ Եբրայերների 36 համարում շեշտադրված էր ոչ միայն վստահության ու վարձքի մասին, այլ համբերության ու Աստծո խոստումունքի մասին։ Եվ այստեղ գրված է 36 համար, 10:36 Եբրայերների. համբերություն է պետք ձեզ, համբերություն է պետք ձեզ, դա նշանակում է, որ տվյալ պահի մեջ եկեղեցին զուրկ էր համբերությունից։ Դա նշանակում է, որ եկեղեցին այսպես անհամբերությամբ ասում էր, բա ուր է Տիրոջ գալուստ, ինչի է ուշանում, բախի Աստու խոստումունքը չիրականացավ մեր կյանքում, բա ինչ եղավ, այսքան տարիներ աղոթում ենք, ոչինչ չփոխվեց, եւ իմի Տերը գրում է իր ավետարանի մեջ, եւ գրում է այսպես, համբերություն է պետք քեզ, մնում էր անունով գրել, չէ՞, ասենք Սարգիս, համբերություն է պետք քեզ, որ Աստու կամքը կատարելով խոստումքն ընդունես։ Տեսանք, որ վստահությունը բարձքի արժանացնում, ամբերության Աստծո կամքը կատարելը խոստումքն իրականություն է դարձնում մեր կյանքում։ Եվ 12:1-ում ասում է, որ համբերությամբ պետք է գնանք, վազենք այն մեր առջև դրված ասպարեզը, այնպես որ այն, ինչ որ Աստված մեզ պատվիրել է, դա պիտի անենք համբերությամբ, այսինքն երկայնամտությամբ, զսպվածությամբ դա պիտի անենք, և վստահություն ունենանք, որ այն, ինչ որ անում ենք, դա նպաստում է, որ ձեր կբերենք և թե վարձքը, և թե Աստծո խոստումունքները կատարված տեսնենք մեր կյանքում։ Միակ մտնենք հայտնության գիրք, հետո կանցնենք նորից այս ընթացքին։ Հայտնության գիրք երկրորդ գլուխը 1-5 համարներում Տերը հայտնվում է Եփեսոսի եկեղեցում, Եփեսոս նշանակում է ցանկալի։ Եթե դու մինչև այսօր քեզ ցանկալի ես համարել Տիրոջ աշխին եւ այդպես է որ կա, ապա իմանանք, որ այս խոսքերը Տերը խոսեց իր ցանկալի եկեղեցում։ Եվ Տերը հայտնվեց այնտեղ որպես մեկը, որը հարություն էր առած, եւ որպես մեկը, որը 7 աստղերը ունեն իր աջ ձեռքումը, եւ ինքը մաներ գալի 7 ոսկե ջրակագալների մեջ։ Եվ ասում են այսպես, գիտեմ քո գործերը, քո աշխատությունը եւ քո համբերությունն էլ գիտեմ, ասում է։ Ուրեմն Տերը հիմի բոլորիս գործերը գիտի, բոլորի սրտի խորհուրդները գիտի, գիտի որքանով ենք մենք համբերությամբ սպասում իր կողմից խոստացված խոստումունքը մեր կյանքում իրականություն դարձնելու։ Ինքն ասում է, դու չես համբերում չարերին եւ հայտնաբերեցիր նրանց, ովքեր ասում են, որ առաքյալ են, բայց չեն, ասում է, ես
Տեսա քո համբերությունը անգամ քո նեղությունների մեջ։ Բայց քո դեմ մի բան ունեմ, որ դու առաջի սերը թողել ես։ Այդ հիշիր, որտեղից վայր ընկար եւ գրված առաջի գործերն արա։ Այսինքն Եփեսոսի եկեղեցին էլի գործ անում էր։ Այնպես չի, որ անգործության էր, փակել էր դռները, գնացել էր աշխարհ, հալելույա։ Այդպես չի։ Ինքն էլի անում էր, էլի ծառայությունները կար, կայանում էր, փառք Աստծո։ Բայց Տերն ասում է, ես չեմ հավանում այդ գործը, որ հիմի դու անում ես, որովհետև այն գործը, որ հիմի դու անում ես, այն սերը, որ ունեիր Աստծո կողմից քո սրտում դրված, չկա։ Բարիս գունիմաստով ասում է, մի քիչ սեր դիր արածիդ մեջ։ Որտեւ եթե ասում է, հիմի գամ ու տեսնեմ, որ դու դեռ չես փոխվել, ճրագականը կշարժի։ Այսինքն Աստծո նպատակն է, Աստծո փափակն է, այսպես ասած, որ մեզ ոչ թե ուղղակի ինչ-որ մի գործի մեջ տեսնի ու հալելույա, անում ենք, տենում ես, որ անում ենք, չէ, անում ես, լավ է, բայց սեր դիր դրա մեջ, կա, չէ, հետո մեզ սովորական տենց պարս կոֆե է, առանց կարտոշկի, առանց բանի, ու ասում ես, ինչ համով է, չէ, ինչ լավն է, ինչ են ասում, ասում են, ճիշտ է, մեջ կարտոշկա չկա կոֆեի, բայց սեր ենք դրել դրա։ Ասա որ տենց չի։ Դրա համար իմի Տերն ուզում է, որ այն քո գործի մեջ, որ թե պետք քրտնաջան արել ես, բայց սեր չի եղել, իմի ուզում է, որ դու սեր դնես դրա մեջ։ Ամեն։ Ամեն։ Եվ այստեղ Տեր, որ հայտնում է Եփեսոսի եկեղեցուն, հայտնում է մեկը, որը հոգա տանում եկեղեցու համար, որը կառավարում է եկեղեցու process-ը, ընթացքը, եւ ապահով պաշտպանում է եկեղեցին, որովհետեւ գրված է, 7-ը աստղեր իր աջ ձեռքում են եւ մենք գիտենք, որ 120-ում, հայտություն 120-ում 7-ը աստղերը դա իմ խորհրդաբանությունը չի, ես չեմ դրա մեջ խորհուրդ դնում։ Այդտեղ գրված է, որ 7-ը աստղերը խորհուրդն են Աստծո 7-ը եկեղեցիների հրեշտակներին, այսինքն թե երեցներին, եւ դա նշանակում է, որ եկեղեցու երեցները Աստծո աջ ձերքումն են, Քրիստոսի, հանուցյալ Քրիստոսի աջ ձերքումն են, եւ գրված է, որ Քրիստոսը ման էր գալի 7 ոսկե ճրագակալների մեջ, ճրագակալը եկեղեցին է, ըստեղ խորհրդանիշ եկեղեցին է, եւ ընդ գոյում ոսկուց, ես չգիտեմ հարազատս, թե քո աշկին, քո տեսանկյունից եկեղեցին ինչ կարգավիճակ ունին, բայց վստահ գիտեմ, որ Աստծո աշկին եկեղեցին ունին ոսկյա կարգավիճակ, ոսկին խորհրդանիշն է Աստվածային բնությանը, այսինքն Աստված ուզում է տեսնի եւ այդպես էլ է, որ եկեղեցին ունի Աստվածային բնություն, ամեն, եւ ուրեմն ճրագականը միևնույն ժամանակ, հիշում եք, դրվում է սրբության ու սրբոց մտնելու դիմաց, որ լուսավորել է ճանապարհը, եւ դա խորհրդանիշ դեր Սուրբ Հոգու, Սուրբ Հոգին եկեղեցու մեջ գործում է եւ նպաստում է, որ ամեն մեկս հանդիպում ունենանք երկնային Աստծո հետ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ, հարուստյալ Քրիստոսի հետ, ամեն, եւ ասում է, որ Հիսուսը ման էր գալի ճրագականների մեջ, դա նշանակում է, որ Հիսուսը հսկում է եկեղեցու ընթացքը, ամեն, բայց միևնույն ժամանակ ակնկալում է, որ եկեղեցին անի գործ, որի մեջ սեր կա, չբավարարվի ընդամենը անելով։ Եվ մենք տեսնում ենք, որ Եբրայերի 10:36-ում ասվում է, որ Աստծո կամքն անես համբերությամբ, տեսանք համբերությունը ինչքան մեծ կարևոր դեր ու նշանակություն ունի, բայց եկեք տեսնենք, թե ինչ ասել, եթե Աստծո կամքն անես, որը գրված է Եբրայերի 10-րդ գլխում։ Աստծո կամքն անել, շատերս մենք մտածում ենք, օրինակ, պահել Աստծո 10 պատվիրանները, որովհետև դա էր Աստծո կամքը, երբ որ տրվեց Սինայի վրա, բայց ես միշտ ասում եմ, որ որևիցե մեկը երկրի վրա գոյություն չի ունեցել այդ պատվիրանները պահի, բացի մեր Տեր Հիսուս Քրիստոսից, ամեն, նա եկավ, օրենքը չքանդեց, այլ օրենքը կատարեց, այո, մարդը կատարեց, այս օրենքը ամբողջությամբ կատարեց եւ խաչիներ գանվեց եւ մեզ կյանք շնորեց, բայց ասելի թե Աստծո կամքը կատարեք ըստ Եբրայերի 10-րդ գլխի, մենք տեսնում ենք այդքան բարդ բան չի, որ Աստված ուզում է, որ կատարենք իր կամքը, եւ ըստ Եբրայեր, որովհետեւ հիշում եք, չէ՞, մանավանդ սերտողությունների մեջ շատ անգամ կրկնվում է, որ եթե ուզում ենք Աստծո խոսքը հստակ իմանալ, ճշմարիտ միտքը, հեղինակի սիրտը ընկալենք, պետք է նայենք ընդհանուր կոնտեքստին, նյութին, թեմային ամբողջապես, լավ, բայց հիմի քանի որ Եբրայերի 10:36-ում ագրված Աստծո կամքն արեք, որպեսի խոսմունքը
Տեսնեք, եկեք տեսնենք ինչի նկատի ունի հեղինակը Եբրայերենի 10 գրքում, 10-րդ գրքում ասված Աստծո կամքի համար։ Ուրեմն դա տեսնելու համար եկեք անդրադառնանք Եբրայերենի 10-ի 19-ից մինչև ուրեմն 29-ն է նորմալը։ Ուրեմն Աստծո կամքը կատարել ըստ Եբրայերենի գրքի նշանակում է։ Քրիստոսի արյունով սրբարանը մտնել, որովհետև գիտենք, որ հրեաները միշտ գիտեին, որ քահանաները զոհերի արյունով էին սրբարան մտնում, հիմա պիտի իմանանք, որ Աստծո կամքն է, որ մենք Քրիստոսի արյունը մեր վրա ունենանք, ամեն։ Հաջորդ բանը, որ այստեղ տեսնում ենք, ճշմարիտ սրտով Աստծուն մոտենալն է, որովհետև Աստծո կամքն է ոչ թե ընդամենը մոտենանք իրան, այլ մաքուր սրտով մոտենանք իրան։ Հաջորդը տեսնում ենք, ասում է, չար խշմտանքից մեր մտքերը մաքրած լինելն է, չար խշմտանք չունենալն է։ Եթե դու արդեն իսկ Քրիստոսի արյունը գրում ես քո վրա, եթե դու արդեն իսկ մոտենում ես Աստծուն մաքուր սրտով, դա նշանակում է, քո մտքի խշմտանքները, սրտի խշմտանքը պիտի չար չլինի։ Ես հիշում եմ, մի հատ ազնվորություն կար, ասում էր, ես պիտի տրվեմ Աստծուն ու ձեռք բերեմ Աստծուն մեծամեծ պարգևները, որ ինձ չարախոսները տեսնեն ու ցխկվեն։ Այսինքն իր սրտի այդ մտքի այդ խշմտանքը դեռը մաքուր չէ, չարն է։ Եվ հաջորդ բանը տեսնում ենք այստեղ Աստծո կամքն է, որ հրեաներն, այսինքն իրան հավատացողները, Քրիստոսի անվան դավանությունը ամուր բռնեն։ Եվ վերջապես հաջորդը, որ մեկտեղ հավաքվելը չթողնեն։ Ըստ Եբրայերենի 10 գլուխ 19-ից մինչև 29-ը խոսում է այն մասին, որ ինչ հանշարակում Աստծո կամքը կատարել, երբ որ խոսքը գնում է 36 համարում ասելով համբերությամբ կատարեք Աստծո կամքը և կտեսնեք Աստծո խոստումը կատարված ձեր կյանքը։ Վստահ եմ, որ այն ինչ որ տեսնում ենք այստեղ, այդքան բարդ բան չի, ուղղակի մեր խշմտանքը պիտի մաքրենք և հրաժարվենք ամեն չար մտքերիցը, համոզմունքիցը, մաքուր սրտով մոտենանք Տիրոջը, Քրիստոսի արյունն ընդունած լինենք, իր անվան դավանություն ունենանք և մեկ-մեկ էլ բաց չթողնենք ծառայությունը։ Ամեն, բաց գրված այստեղ։ Իսկ ինչ է նշանակում ըստ Եբրայերենի գրքի, որ երբ որ կամքը կատարես, խոստումներ կառնես։ Իհարկե, Աստված բազում խոստումներ ունի մեր կյանքում, որ դեռ պիտի իրականացնի։ Եվ մեծամասնամբ արդեն իրականացված են, բայց ինչի մենք դեռ չենք տեսնում իրականացված այդ խոստումը, ուրեմն կա բաներ, որ մենք Աստծո կամքին համաձայն չենք մոտենում։ Օրինակ, Աստվածաշունչն ասում է, որ դու բժշկված ես Քրիստոսի վերքերով, ամեն։ Դա խոստումք է եւ իրականացված բան է, եւ ինքը խոստանում է, ասում է, որ հինում խոստանում էր, որ բժշկեմ, եւ նորում արդեն ասում է, դու բժշկված ես, լավ։ Հիմա այս խոստումքն ինչի՞ մենք չենք տեսնում կատարված, որովհետեւ ոչ վստահությունն է գործում մարդու կյանքում, ոչ համբերությունը։ Դրա համար էլ խոստումքը դեռ չեք տեսնում, բայց երբ որ վստահաբար մոտենանք Աստծո կամքն անելով, կտեսնենք, որ այդ խոստումքը իրականում կատարված է մեր կյանքում եւ այն կվայելեն։ Բարի, բայց այստեղ այդ Եբրայերենի գրքում ասված խոստումքը հրեաներին հստակ խոսում է մատ ուղղության վրա, եւ դա գրված է 4:9-ում, որտեղ Աստված խոսեց Եբրայերենի 4:9-ում, որտեղ Աստված խոսեց ու խոստացավ, որ ինձ հավատացողները մի նոր հանգիստ են մտնելու, հավիտենական հանգիստ են մտնելու։ Ասելի թե համբերությամբ կատարիր Աստծո կամքը եւ խոստումը կտեսնես, այսինքն դու կվայելես Աստծո խոստացված այդ հավիտենական հանգիստը։ Ուշադիր լսի, հավիտենական հանգիստը չի սկսվում քո ֆիզիկական մահից, հավիտենական հանգիստը սկսվում է խաղաղությունը, սկսվում է քո ներսում այն պահից, երբ որ դու հավատքով ընդունեցիր
մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որովհետև ինքը Հիսուսն է, հավիտենական կյանքը եւ ճշմարիտ Աստվածը։ Գրված է, որի մեջ է մենք ապրում ենք եւ հաստատ կանգնած ենք։ Ամեն։ Չեն խոսում, չէ՞։ Տեսնում ենք այստեղ, որ Աստծո խոսմունքը իրականություն կդառնա իմ ու քո կյանքում, եւ խոսմունքը հիմնականում կայանում է այն հոստացված հավիտենական հանգիստը, որի մեջ իր ժողովուրդը այդպես էլ չկարողացավ մտնել։ Գիտենք, չէ՞, Իսրայելը, որ դուրս եկավ Եգիպտոսից, գնում էր այդ երկիրը վայելելու, եւ այդ հանգիստը չվայելեց, գրված է, նա չմտավ այդ հանգստի մեջ, ասում է, եթե մտած լիներ, ուրիշ հանգիստ Աստված չէր խոստանա։ Հիմի, այդ ժողովուրդը չկարողացավ մտնել եւ չկարողացավ վայելել այդ հանգիստը, դրա համար հիմի արդեն ավելի լավ հանգիստ է խոստացված Աստծո կողմից նոր կտակարանի հավատացյալներին, որի ներկայացուցիչը այսօր այստեղ Եսու դու է։ Ամեն։ Եվ բոլոր նրանք, ովքեր լսում են ավետարանի ճշմարիտ խոսքը եւ համադում այդ փրկության ավետարանին եւ Սուրբ Հոգու կնիքով էլ կնքվում են։ Ամեն։ Ամեն։ Իրականում այդ խոսմունքը բոլոր հավատացյալներին ավերաբերվում, եթե իհարկե բնականաբար, որ հավատացյալը ճանապարհի կեսից չփոշմանի եւ ետ չդառնա իր հավատքից, իր վստահությունից եւ իր համբերությունից։ Դրա համար Եբրայցիների 10:39-ն ասում է, որ մենք երկաշվողներից չենք։ Այդը նախ ասում է, որ եթե մեկը երկաշվի, իմ հոգին չի հավանի նրան։ Եվ հետո շարունակում է, բայց մենք երկաշվողներից չենք, որ կորչենք, այլ հավատքիցն ենք, որ ապրենք։ Ամեն։ Նշանակում է, երբ քաշվել Աստու կամքը կատարելուց, բարիս գունի մաստով դա նշանակում է, որ զրկված լինել, կորչած լինել այն փրկությունից, որը Աստված պատրաստվում է տալ, այն վարքից, որը Աստված նախասահմանել էր տալ, եւ այն խոստումնքի իրականությունից, որը Աստված խոստացել էր այդ անձի կյանքում կատարելու։ Դրա համար խոսքն ասում է, եթե ետ քաշվես, իմ հոգին քեզ չի հավանի։ Բայց հեղինակը շեշտում է, ասում է, մենք ետ քաշվողներից չենք։ Կանիս էլ կարող եք ասել, որ մենք ետ քաշվողներից չենք, այլ հավատքիցը, որ մեր հոգիները ապրեն, փրկվեն։ Ինչ է նշանակում ետ քաշվել, դա նշանակում է դադարել Աստծո կամքը կատարելուց։ Իսկ մենք կարդացինք ըստ Եբրայեսների 10:19-ից, թե ինչ է նշանակում Աստծո կամքը կատարել։ Եվ հիմի ետ քաշվել Աստծո կամքը կատարելուց նշանակում է զրկված լինել խոստմունքից եւ Աստծո վարքից։ Բայց հիմի ետ քաշվել, նորից Եբրայեցների ուրեմն 10-րդ գլուխ 29-ում շեշտադրված է, ետ քաշվել ինչ է նշանակում, նշանակում է անարգել Աստծո որդուն, ոտնակող անել Աստծո որդուն, պիղծ համարել նոր ուղտի արյունը, որով մի ժամանակ անձը սրբվել էր, եւ արհամարել շնորհքի հոգին։ Ետ քաշվել դա նշանակում է մերժել այն շնորհքը, որը Աստված շնորհել էր, ետ քաշվել նշանակում է արհամարել Աստծո որդուն, ոտնակող անել եւ նոր ուղտի արյունը, այսինքն Քրիստոսի արյունը պիղծ համարել, թեպետ որ այդ անձը ժամանակին սրբված է եղել նոր ուղտի արյունով։ Իմանում ես։ Դրա համար հեղինակը շեշտում է, մենք ետ քաշվողներից չենք։ Մենք հավատքից ենք, այսինքն հավատքով ենք կատարում Աստծո կամքը։ Հավատք հենց այդ վստահության այդ մեջ է մտնում։ Եթե դու ունես հավատքի հաստատություն, դու կունենաս վստահություն։ Ամեն։ Եթե հավատքը հաստատված չի, համոզված չես, դրանում վստահություն չի կարա լինի։ Համաձայն ես։ Դրա համար մենք տեսնում ենք, որ առանձնատես հավատքով ձեռք ենք բերում Աստծո փրկության պարգևը, վստահությամբ ընդունում ենք Աստծո կողմից եղող այդ վարսատրությունը, եւ համբերությամբ Աստծո կամքը կատարելով վայելում ենք Աստծո խոստումները։ Կարծում եմ, որ որևիցե մեկիս համար դժվար բան չի ունենալ այդ հավատքը ամրացած,
այդ վստահությունը Աստծո նկատմամբ եւ այդ համբերատարությունը մեր կյանքի մեջ։ Ես համատում եմ, որ եթե անձը կենտրոնանա սրա վրա, ինքը կունենա կարողություն, որովհետեւ Աստված ինքն է կարողություն տալի, բայց կամեցողությունը մնում է մեր վրա։ Աստված կտա քեզ կարողություն, եթե դու մտածում ես, դու այդ կարողությունը չունես։ Կտա կարողություն, երբ որ տեսնի, որ քո մեջ փափակ կա դրա մեջ լինելու։ Բայց եթե մինչ այսօր դու տեսնում ես, որ այդ կարողությունը չունես, ապա Աստված չի մեղավորը, այլ դու կներես, որովհետև դեռ Աստված չի տեսնում քո մեջ այն իրական փափակը, որ դու ուզում ես այս իրավիճակների մեջ հաղթական լինես, որովհետև ինքը չի փնտրում զորավոր մեկին, քանի որ ինքն է զորության աղբյուրը, ամեն ինքը փնտրում է հոժարական մեկին, որի մեջ կգործածի իր աստվածային կամքն ու զորությունը։ Կարող ես ձեռքդ դնել քո վրա եւ ասել. ես այս հոժարական անձն եմ, որը հանձնվում է Տիրոջը Աստծո ամբողջական կամքն իրականություն դարձնելու իր միջոցով, այսինքն քո միջոցով եւ քո ներսում։ Իսուսի զորավոր անունով։ Ամեն։ Կգանք Տիրոջ առաջ եւ մեր շնորհակալությունը հայտնենք, որ Աստված մեզ հնարավորություն է ընձեռում նորոգվելու, զորանալու, հաստատվելու։ Ամեն։ Եվ ասենք Այո, Տեր, շնորհակալ ենք, որ դու մեզ վրա վստահություն ունես եւ մեր մեջ դրել ես այդ վստահությունը, որ ունենանք քո հանդեպ։ Տանք մեր Տեր Իսուս Քրիստոսին։ Ամեն։